Ֆակտոր <TV> Թիվի հյուրը ականցիական պայմանագրի գերուսակցության անդամ աջակմավոր Հակոբ Ասլանյանն է, բարձ Ձեզ, պարոն Ասլանյան, ահայաստան եւ պատիվ ունեմ դաշինքների դիմեցին համարադրական դատան եւ պահանջում են չեղարկել ընտրությունների արդյունքները։ Դուք ՍԴ-ից ինչ որոշում եք, սփասում արդյոք վստահելի է այդ կառույցը եւ վստահ եք, որ ՍԴ-ն մերժելու է ընդդիմության։ Այստեղ հարցը վստահությանը չէ հարցն այն է որ ուղղակի դա абսուրդ է իրականում մենք բոլորս գիտենք եւ հասարակությունն էլ լավ գիտի թե ովքեր են հիմնական խախտումները արել ովքեր են փող աժանել ովքեր են առել ժողովրդի միհասկայական բարոկանին մեծ մասը եւ այդքանով հանդերց չգիտես ինչու իրենք են դժգո։ Ես հասկանում եմ նրանց դժգոհության նաև հիմքը։ Իրականում այսպես մի բան կա։ Նրանք խափնվել էին իրենց մտքերում, որ հաղթելու են, որ 50+ են վերցնելու, որովհետև 50+ փողային բաժանել 50+ առել էին եւ երբ որ դա չկատարվեց, այսօր նրանց համար երկու տարբերակ եմ ունում։ Կամ նորից սկսել այդ բոլորը, որտիսի հասնեն իրենց ուզածին, կամ էլ ես իրենց խորդ կտայ մեկ ուրիշ կանչել իրենց գրասենյակները, ու որ այդքան փող են տվել, հետ պահանջ են ասելով որ բա մենք այսքան փող ենք տվել ձեզ ուր կորան այդ փողերը թե տարաք դուք Ձեր տունը վերանորոգելու մեքենա առնելու չգիտեմ ինչ անելու վերեք այդ փողերը Կարծո՞մ եք փող են վերցրել կամ փող են բաժանել բայց այդ մարտիկ չեն տրել Չլաս փողը Այդ մարտիկ տվել են օրինակի համար մի փոքրիկ օրինակ բերեմ ուրեմն 8 ժամվա 2 տեղամասում ես այսպես ղիշերը որպես պատգամավորության թեկնածու այսպես ներկայ եմ հաշվարքի ժամանակ ներկայ եմ ելել այդ ընթացքում եւ հետաքրքիր բան կար հետաքրքիր մակագրությունները այն դուրս գալիս ոնա մեկը գրել էր շատ կոպիտ ձևով բայց մի քիչ ցենզորային մեջ վերեմ դա որ փողը լավ է առել եմ բայց ձեզ չեմ ընտրելու մնացած խոսքերը արդեն չեմ ասում բայց դանկ հայտարարում է որ իշխանությունն է համակարգված կերտիկների գնացել օրինակ 100000 անձնագիր չի պատել սարկի մեջ չի աշխատել ձերքով են դա սա սուտ է հիմա ես ես ասեմ 95 թվականից սկսած 1995 թվականից սկսած բոլոր ընտրությունները որոնք իսկապես կեղծվել են դրանից հետո ժողովուրդը փողոց է դուրս եկել ժողովուրդը փողոց է դուրս եկել եւ փորձել է իր ցայնը ապաշտպանել 3 տարիը ժողովուրդը ընտրություններից հետո փողոց դուրս չի գալիս եւ գոհ է ընտրության արդյունքներից։ Սա արդյոք չի խոսում այն բանի մասին, որ ժողովրդական լայն mass-ները իրենք գիտեն իրենց ընտրած մակարդակը եւ դրա համար էլ փողոց դուրս չեն գալիս։ Բայց եթե նրանց մտքի լինի, կարող են, չէ՞ մարդկանց փողոցանել կապչունի։ Չեն կարող։ Այն այն ժողովրդի այն քանակությունը, որը ծայն է տվել ԿՓ-ին եւ նույնիսկ մյուս հասկայական քանակություն կա որ չի մասնակցել, բայց նրանք նույնպես ես եល կարող եմ ասել որ ճիշտ է իներտ, բայց ամենայն դեպս իրենց կողմնակիցները չեն։ Հասկանալի է, այսինքն դուրս չեն գա։ Իսկ որpիսի այդքան մարդ կարողանան հանել, նորից այդքան մարդ պետք է առնեն, բերեն, տեղափոխեն, հավաքեն, իսկ դա արդեն դժվար է ընտրություններից հետո դժվար է։ Գիտեք ինչու է դժվար։ Որովհետեւ եթե ընտրություններից առաջ նրանք դեռ հույս ունեին, հավատում էին, որ հաղթելու են, ինչ որ ձևով իրենք ինչ որ բան կարող են փախցնել, հիմա արդեն գիտեն, որ չեն հաղթել։ Այդ բանական ինչու է ընդդիմությունը դիմոնսավադրա կդատան, այսինքն այս մոտիվացիան ուզում եմ հասկանալ։ Փաշ սովորական ֆարս բայց դուք համոզվում չհայտնեցիք որ ՍԴ-ն ես ես չեմ կարող հստակ համոզմունք ասել բայց կարծում եմ որ ուղղակիորեն զուտ բարոյական տեսակետից ՍԴ-ն այդպիսի բան չանի չի կարող հայտարարել որովհետև նախ տարբերությունը շատ մեծ է 21-ը եւ 54-ը 2.5 անգամ ավել 700000 մարդ ազատ մարդ ազատ քաղաքացի որը ազատված է եղել փողի իշխանությունից իշխանության իշխանությունից վախի իշխանությունից ազատորեն ընտրել է իր սրտին թելադրանքով իր սրտի թելադրանքով նա ասել է անկախ նրանից որ այս իշխանությունները ինչ որ թերություններ են ཐողել Անկախ նրանից, որ այս իշխանություններին մեղադրում են՝ չգիտես ինչու, ես որպես Հայաստանի անդրապետական քաղաքացի չեմ ընդունում դա։ Եվ ես երկրորդ անգամ այս իշխանությունը վստահելու եմ, բայց արդեն հանրարարականով, որ այս անգամ ինն տված մանդատը պետք է լինի ողբաթը, պետք է լինի ամուր, եւ այդ մանդատով պետք է դուք հասարակության միջից բոլոր այդ խջդ ժողներին բոլոր նրանց ովքեր հենց այնպես տեղը միայն երազում են իշխանության մասին եւ ոչ թե հայրենիքի դրան տարբեր բաներ են իշխանության ձգտում են տարբեր նկատառումներով իշխանության գալու ձգտումը ձգտումը ժողովուրդը շատ լավ է հասկանում թե ով ինչ ձգտումներով է գալիս դա հասկանալի եկեք անդիմության 1 այլ հատվածի մեկնաբանությունը Հասկանանք ձեր հաղթանակի կապակցությամբ նույն, նույն հայ ազգային կոնգրեսը մաստերոպես փոխնախեկ գալևոն Զուրաբյանը նշում է որ դուքն արքեք իր առել հասկանալով որ պատերազմում պարտությունից հետո նորից չէ կարողանալ ու իշխանություն վերցնել այսպես հրեշային ինչ որ կերպարներ է կստեղծել դրանից մեկը Քոչայանյանի կերպարն է եւ ժողովուրդը դրանից վախենալով էլ գնաց entrեց ԽՊ-ի նորից ինչ մանկական արտահայտություններ մենք ենք ստեղծել Ռոբերտ Քոչարյանի հրեշային կերպարը Ռոբերտ Քոչարյանի կերպարին ինքն իրենով հրեշային է մենք կարիք չունենք ժողովրդին ասելու տեսեք ժողովուրդ սա հրեշը ժողովրդի աչքի առաջ է տեղի ունեցել բոլոր տեսակի սпаնությունները ժողովրդի աչքի առաջ է տեղի ունեցել հոկտեմբերի 27 Ժողովրդի աչքի առաջ է եղել մարտի 1, ժողովրդի աչքի առաջ են եղել միուս սپانությունները, ժողովրդի աչքի առաջ է եղել թալանները, լափումները։ Ժողովուրդը, դուք կարծում եք, ժողովուրդ այդքան միամիտ է ու ինչ է իրենց ասածով ինչ արտահայտություն թողեց, որը ժողովրդին շատ վիրավորական էր։ Ռոբերտ Քոչարյանը ժողովրդին շատ վատ առողջ հասարակություն կամ առողջ արտադրության մասին։ Այդ դեպքում ես ուզում եմ հարց տալ այդ անառողջ մարդուն։ Եթե անառողջ հասարակությունը դու ո՞նց ես ուզում գալ եւ այդ անառողջ հասարակությունը իշխել բանասլանդամ բայց համաձայն է որ ընտրությունները դարձավ երկու բևերի պայքար եւ նույն Նիկոլ Փաշնյանի հռետորաբարությունը հենց դրան էլ տանում է չէ բաբախանախիզտ բարերով հրադադելով կոչերդ ես եթե դա դուք չասեք ես ինքս եմ ելույթներից մեկում ասել եմ որ իրականում իրենք չեն հասկացել թե ինչ է կատարվում ընտրությունը այս ընտրությունը իրականում երկու դաշտում է Կողմերից մեկը մղում էր դասակարքային պայքար։ Կողմերից մյուսը մղում էր գաղափարական պայքար։ Ժողովուրդը մղում էր գաղափարական պայքար, ԿՓ-ն մղում էր գաղափարական պայքար։ Որն է այդ գաղափարական պայքարը։ Ժողովուրդը իր իշխանության տերն է։ Ժողովուրդը իր երկրի տերն է։ Ժողովուրդն է որոշելու իշխանությունը ու մտա სა გაღაფარական է։ Մուրճի ցուցադրությունը გაღაფարական է։ Դա ժողովրդի կամքն է։ Դա դա երას բանុំ, քասախում սովորական քաղաքացի մուրճը Նիկոլ Փաշինյանը տանից չեր վերել։ Մուրճը նրան նվիրել է ժողովուրդը։ Անձամբ ես ներկայ եմ եղել քասախում այդ քաղաքացին, որ բերեց քաղաքացիերselո նկատյունեմ Հայաստանի Հանրապետության քաղաքացի։ Բնակիչներից մեկը։ Այո, նվիրեց ու ասեց. Մենք ձեզ պատվիրում ենք այսուհետև հենց այսպես ամրությամբ տանեք իշխանությունը։ Մենք ձեզ վստահելու ենք։ Մենք երկրորդ անգամ ենք ձեզ վստահելու, բայց այս անգամ դուք պետք է շատ ամուր լինեք այս մուրճի նման։ Սա քաղաքացու Հայաստանի հանրապետության քաղաքացի պահանջներ։ Պողպատյան մանդատը ինչ է նշանակում։ Այո։ Պողպատյան մանդատը նշանակում է հետևյալը։ Ես Գյումրիում այսպեսի բան ասացի, որ մենք Թավիշից դժգոհ ենք, բայց Թավիշից նաև մի կարևոր բան պետք է գող լինենք։ Թավիշը բացահայտեց բոլորի դեմքերը։ Թավիշի ժողանում ամեն ինչ ջրի երես դուրս եկավ։ Հիմա արդեն Պողպատի ժամանակ դե որ ու որ պետք է պատին մխեն։ Եթե օրենքը, սա օրենքի դիկտատուրա է, ինչպես պարոն Փաշինյանն է ասում, սա օրենքի դիկտատուրա է, երկիրը պետք է օրենքի դիկտատուրայի մեջ լինի եւ վերջացավ գնաց։ Բայց դիկտատուրան բառը շատ ված բառ է։ Օրենքի, չէ, դիկտատուրը նշանակում է հրամայական։ Ոչ դեր, լավ, ջերակայություն։ Օրենքի ղերակայություն։ դե դա դուց է գալիս։ Բայց օրենքի hierarchy-ն պետք է լինի։ Հայաստանի հանրապետությունում մենք թույլ չենք տալի, չենք թույլ չենք տալու, որ որևէ մեկը իրեն արտոնյալ զգա, որ որևէ մեկը իրեն ավելի ազատ զգա։ Օրենքի արժեքը պետք է բոլորը voting-ից գլուխ հավասար լինեն, եւ դա է հենց իմիջայելով իմ ասեմ, հենց դա է այս ընդդիմությունը կատաղեցնում, ոչ թե ինչև հիմա իրենք արտոնյալ են ապրել իրենք են վայելել տանկի ամենալավագույն մասերը մի փոքրիկ օրինակ դերեմ այսօր падգամավոր դարձած անունը չեմ ուզում տալ ինչ որ մեկը ինձ համար նա ինչ որ մեկ է իր ելույթներից մեկում ասում է դուք պատկերացնում եք հայը ուզում է հային զերկել տնից վեցինգի մասին է խոսքը բաժ հայկականը օփոնի ցակման գույքի բռնադատության բնակավայրի եւ այդ ասողը չի մտածում որ ինքը քանի տասնյակ հայի ընտանիքի բնակարանից ու տնից է զրկել որբիսի իր առանձնատունը կառոցի եւ դրանից հետո բողոքում է որ իշխանությունները ուզում են ձերքից վերցնել եւ վերադարձնել նրանց ու միջոցների 탈անից ինքը դղյակ է կառուցել ինքը իր համար տուն է կառուցել եւ ոչ ոք իրավունք չունի դրան կպնելու դալա օրենք է պարոն ասլանյան մոտ երկու տասնակից ավելի ա, գործ կա հա որ ավարտվել է արդեն ուսումնասիրություն բայց այստեղ ուրիշ հարց կա ի՞նչ երաշխիք կա որ այդ օրենքը նույնքերպ կիրառվելու է նաև իշխանության ներկայացուցիչների նկատմամբ։ Դա ժամանակ կները։ Պատասխանը նույնպես այդ նախկինների նկատմամբ չի դիրառվում, հա՞։ Ուրեմն ասեմ, քանի դեռ օրենքը գործում է, յենթադրաբար բան չկա։ Եթե չկա պատմության մեջ։ Հասկանալի է։ Եթե Ձեր իշխանությունն էլ դա մի այդպես եւ այլն։ Երաշխիք կա, որ այդ օրենքը Երաշխիքը, երաշխիքը ո՞նք են։ Երաշխիքը կՓԲՆ, երաշխիքը մեր իշխանությունն է, որին ժողովուրդը հավատում է։ Ժողովուրդը տեսնում է, որ մենք համակարգային կոռուպցիան վերացնում ենք, որ համակարգում չկա կոռուպցիա։ Գուցե մաներ-մուներ դրսևորումներ լինում են, բայց դրանք պատժվում են, բայց այն ինչ կար ոչ մինչև <th>ավշա հեղափոխությունը այլևս երբեք հետաձ չլինելու։ Իսկ ինչի՞ Քոչարյանն ասում գնալ ենք գնալու ենք խորհրդարան եւ ապացուցենք, որ սա ամենակոռումպացված իշխանությունն է Հայաստանում, գնումների պրոցեսն են վերում։ Քոչարյանն ունն ու ծեով կարող է ասել գնում ենք, ուրեմն գնում ենք խորհրդարան, որปիսի հետո թռնենք մարս եւ մարսը գրավենք։ Կարող է ասել։ Դուք ցոստա՞յք պարոն Աստլանյան, որ փաստեր չեն ելելու կոռուպցիոն այս իշխանությանը։ Բացարձակապես։ Իհարկե։ Բացարձակապես։ Ես քիչ առաջ ասացի, ինչ որ ուցը, ինչ որ մարդիկ գայթակղություն ունենան, բայց այն, որ ժողովրդի մեր նոր ժողովրդի իշխանությունը ժողովրդին չի թալանում, դա ժողովուրդը լավ է տեսնում։ Իրենք ասում են Գյուղացիներն են տագետներն են, անառողջներն են ձեզ ընտրել։ Գնացեք գյուղերը, տեսեք, նրանք անառողջ են։ Ձեզանից առողջ են մտածում։ Մոնտաժ գյուղում ինձ մտածել են գյուղացիներ, որոնք ճանաչում են, ճանաչել են ինձ յելույթներից, ասում են. «Պարոն Սլան, մա ո՞նց են մտածում» այս ինդեմատիր կոչեցալները մեկը ես ասում եմ։ Մենes գյուղից, այն գյուղից մինչև այստեղ գալը գալիս է մեքենայով ջարդվում էր։ Հիմա քիչ է մնում ճանապարհին հարթությունից ասֆալտից քնեմ։ Գյուղացուն ի՞նչ է մնու, պետք։ Գյուղացուն պետք է որ գյուղից գյուղ առանց մեքենան ջարդելու գնա։ 30-40 տարի իմ յյուղը ասֆալտ չեր տեսել։ 30-40 տարի իմ յյուղը ջուր չեր տեսել։ 30-40 տարի, հա, որներ ծերու՞ն այդ գյուղացու այդ գյուղացուի գյուղի մասին 30-40 տարի չէ իրենց յուղի մասինն է ինքնն է ասում 30-40 տարի իմ յուղը մթության մեջ է լույս չեր տեսել հիմա իմ յուղը լուսավորը ջուրն ունի հիմա իմ յուղը ասֆալտապատ է գյուղացին ու՞նչ է հարկավոր գյուղացին սոցիալականացված է գյուղացին ուզում է առավոտյան վերկենա ունենա իր հնարավորությունները քենսական եւ գնա աշխատի ու գա յուղացին բարիկ ստեղծողն է քիչ araç որ ասացի, չէ՞։ Հենց դա է գալիս, որ յուղացին իր գաղափարով է ընտրել։ Այստեղ եթե մենք այդ ինդեմություն ասածին սկսենք շերտավորել, ապա մենք հստակ կտեսնենք այն շերտերը, որոնք իրենց մեջ կա։ Իսկ ով է entrել Քոչարյանի ուժը ասեմ այդ շերտերը մի քանիսն են շերտերի վերևում յերևի թե մի 20-7%-ը դրանք հսկայական կարողությունների տեր մարտիկ են այդքան հարուստ մարդ կա՞ այո իրենց ընտրացների 6-7%-ը կան բացահայտ եւ ծածկված դա այդ մասն է մինուս մասը նրանց հարող ազգականները, բարեկամները եւ այլն բնական է։ Մինուս շերտը արդեն գալիս է նրանք, ովքեր ինչ որ ձևով խապնված են, տարված են իրենց գաղափարախոսության մեջ։ Մինուս շերտը գալիս է նրանք, գալիս են նրանք, ովքեր ուն որ խոստացել են իշխանության գալուց հետո որոշակի ստատուսներ մինս շերտը նրանք են ովքեր զուտ ծախվել են նրանց չի հետաքրքրում միայն թե փող լինես ու մտել են ու սկսել են աշխատել դուք նկատեցիք որ նրանց շտաբներում հիմնականում աշխատում էին 18-ից 25 տարեկան երիտասարդները ինչու հատկապես այդ երիտասարդները որովհետեւ այդ երիտասարդները չեն տեսել քոչարյանական ժամանակաշրջանի ամբողջ ծանրությունը Չենտեսել Քոչարյանի ժամանակաշրջանի սպանությունները, չենտեսել արհամարանքը ժողովրդի նկատմամբ։ Այն ամենը, ինչ արվել է Քոչարյանի ժամանակ, թալանը, բեսպրիձելը, ահա այդ երիտասարդներին, որոնք եւ ինչ որ ճափով նաեւ աշխատանք ունեին, ինչ որ ճափով զբաղմունք ունեին, շատ երժան գներով երբեմն խապելով Երբեմն համոզելով այդ mass-աներ իրենց մոտ հավաքեցին։ Խորթանում էլ է իրար հիշեցնել ու թալան եւ patriotism-ի party-ն թե ժողովրդը տեսնելու է կոնկրետ աշխատանք։ Կոնկրետ, եթե ես հասկացա։ Կոնկրետ, եթե հարցը ինձ է վերաբերվում, ես կրթության բնագավառի մասն եմ եւ հույս ունեմ, որ իրենք ինձ չեն խանգարելու, որը որպես ես զբաղվում կրթությամբ կրթությունը մեր երկրի ամենահիմնավոր հիմնակարերից մեկը պետք է լինի կրթության վերաբերյալ հիշում եք մի այսպիսի խոսքը ասում է եթե քո ծragըը մեկ տարվա համար է ցորենցանի եթե 10 տարվա համար է այգի տնկի եթե 100 տարվա համար է սերունդ կրթի Մենք այսօր պետք է դնենք սերունդի կրթության։ Եթե մենք լուրջ կրթություն չստեղծեցինք, պատմության կարողներում մենք կկորչենք։ Ես պատրաստվում եմ ինձ ամբողջությամբ նվիրել կրթության գործին։ Եվ եթե որևէ մեկը փորձի խանգարել կրթության գործին իմ գործնեությունը, ես կանեմ այն, ինչ իմ ուղեղը սուսիրտս կթելադրինձ։ Տեխնաժամի պատճառ հանդեսացած թիմը մնացել է իշխանության գլխին, այսինքն այս ընտրությունները իրենց նպատակին չեն ծառայել, այս տողերի հերինակը Հայաստան դաշինքի ղեկավարը կանխատեսում է 1.5 տարուց նոր ընտրություններ։ Ինչ է կարծում, ի՞նչ հաշվարդեր կան սրանտակ։ Ինքը Նոստրադամուս է, թե Վանգա։ Դե, ինչ for me հաշվարդերից ելնելով պետք է որ ոչ մի հաշվարկել չկա։ Ամենավատ հաշվարկն այն է, որ համանդրական հայտարարություն, հակասամանդրական հայտարարություն է կատարում Հայաստան դաշինքի ղեկավարը։ Մենք գնում ենք, նա ինչի ասում, մենք գնում ենք խորհրդարան իշխանությունը վերցնելու։ Խրամատավորվեն, խրամատավորվեն։ Լսել դու։ Ժողովրդի իշխանությունը արդեն տվել է։ Ժողովուրդը իշխանությունը կարգավորել է։ Ժողովուրդը իշխանությունն արդեն ուն որ անհրաժեշտ է վստահել։ Դուք խորհրդարանում օրենսդրությամբ պետք է զբաղվեք, եթե գալու է որpիսի խանգարեք, որpիսի այս իշխանությունը այս երկիրը ցնցումներից դուրս գա, այդ դեպքում ժողովուրդը ձեզ պետք է ավլի եւ աղբանոց դնեթի։ Որովհետեւ խորհրդարանը երկրի բարձրագույն օրենսդիր մարմինն է որտեղ պետք է մշակվեն բարձրագույն օրենքները օրենքները դուք գալիս եք օրենքներ մշակելու թե խանգարելու այս իշխանությանը որ օրենքներ մշակեն հարց եմ տալիս ես այդ հիմա պարոն Աստլանյան այստեղ մի ուրիշ հարց կա հա բա քաղաքացիական պայմանագրի իշխանության ժամանակակերպ պատերազմը այդ բարտությունը եւ ինտեգրյացիոնը մի փաստարկ է ելել ասում է վատ եղավ, որ դուք նորից իջ խանցել եք, որովհետև ապաերազմի մասին ճշմարտությունը այնպես էլ չի իմանացվելու։ Դուք եք սխալները արել եւ դուք անելու եք ամեն ինչ, որเปզի ճշմարտությունը իհայտ չգա կամ կողարկեք, կամ դրա բի մասը իհայտ բերեք։ Հիմա քաղաքացին, որ նայում է կողքից, հա, այս իրադարձունեն ինչպես վստահ լինի, որ ճշմարտություն ապաերազմի այս 5 տարիների ընթացքում իհայտ է գալու։ Խաղակացին արդեն վստահ է, որ մեզ ձայնը տվել։ Խաղակացին շուրջ 700.000 մարդ արդեն վստահ է, կարծում է եք այդ 700.000-ի մեջ չկան կորուստի տեր մարդիկ։ Չեն հասկացել, որ այդ կորուստը ում պատճառով է։ Չեն գիտակցել, որ այս պատերազմը ուղղակիորեն փաթաթված Թավշա հեղափոխության գլխին։ Չեն հասկացել, լավել հասկացել են դրա համարել ձայն են տվել զայnen տվել, որ պիսի չգա այն իշխանությունը, որը երազում է այդ իշխանությունը միայն նրա համար, որ արդեն իր համար հագիստ շարունակի 탈անը, որովհետև կարևորագույն հարցերը, ինչպես ասում են, արդեն կցացին այս իշխանության վրա։ Ժողովուրդը վստահել է իրենք թողի զուրտեղը նոր բաներ չმოգոնեն։ Ժողովուրդը վստահել է ու ես նորից եմ կրկնում Հայաստանի Հանրապետության ազգային ժողովը երկրի բարձրագույն օրենսդիր մարմինն է եթե դուք ընդդիմության կողմեցյալներ գալիս եք այդտեղ որպիսի խանգարեք որպիսի երկրում ընդունվեն օրենքներ, որոնք արագորեն կկարկավորեն մեր կյանքը, մեր հեռանգարը, մեր ապագան ու խանգարելու եք այդ օրենսդրությունը օրենսդրական գործնեությունը դուք ինչու եք եկել խորհրդարան մնայք դրսում մնայք փողոցում փողոցում ել պայքարեիք փողոցում պայքարը վերջացել է դուք եկել եք խորհրդարան օրենսդրությամբ բարի եղեք գնացեք ձեր տները մտածեք թե ձեր այդ փտծուղերներում չէ եք դուք վիրավորենք паун ասել չիկալ վիրավորական։ Բայց ինչու են, ասում խորհրդարանում իշխանություն չեն վերցնում։ Խորհրդարանում օրենսդրություն են մշակում։ Խորհրդարանում օրենսդրություն են մշակում։ Եթե դուք ի վիճակի չեք խորհրդարանում օրենսդրություններ մշակելու մշակելու չգաք մի եկեք խորհրդարան։ Ես կրթության վերաբերյալ օրենքներ սկսել եմ մշակել դեռ խորհրդարան չեկած։ 11 թվականից ուղիղ 10 տարի է ես աշխատում եմ հանրակրթության հանրակրթության մասին օրենքի վրա եւ 10 տարի է լրացնում ու հնարավորություն հնարավորություն եմ փորձում ստեղծել հիմա ես եկել եմ խորհրդարան հիմա ես եկել եմ խորհրդարան ու ցանկություն ունեմ հանրակրթությունը իրական հիմքերի վրա դնելու օրենքներով այն օրենքներով որ vague միշտ իմ ձեր երեխաները խորները ճիշտ կրթություն ստանան։ Հիմա դուք գալիս եք խանգարելու, խանգարելու որ այդ օրենքները ընդունվեն։ Թե ինչի համար եք գալիս։ Եթե դուք շարունակելու եք պայքարը մնացել դրսում, գնացեք Ձեր փողոցում, ինչքան ուզում եք գොරացեք, բայց խորհրդարանը օրենսդրության տեղ է։ Հասկանալի վերջում Սամարհդրական դատան 15 գոր կունենա որոշում կայացնելու պարոն Ասլանյան ամփոփելով արդեն մեր զրույցը դուք իսկապես անակնկալ չեք սպասում սոմադրական դատած։ Կարծում եմ ոչ։ Շնորհակալություն զրույցի համար։ Խնդրեմ։ Ֆակտերսիվիում հիրանկալել են Խաչատցիական պայմանագրի կուսակցության անդամ աջակցavor Հակոբ Ասլանյանին։